Բարի լույս, սիրելիներս, արագ-արագ մեր գնումները ցույց տամ։ Փոքրիկ գնումներ կատարեցինք, եկանք, յուղ եմ վերցրել, ձեթ եմ վերցրել։ Սրանք շատ լավն են, այս ձեթերն էլ, այս յուղերն էլ, ի դեպ շատ լավ համով յուղեր են։ Էսի սենց։ Ձու եմ վերցրել սենց 15 հատ, սպագետի վերցրեցի, սուրճ վերցրեցի, թարմ աղացած, սենց բան վերցրեցի, երշիկա, ոնց որ ինչի էր, մի րոպե, հա, հնդուշկայի մսով երշիկա, փորձենք, առաջի անգամ եմ անկեղծ ասած վերցնում սրանից, կփորձենք, կտեսնենք լավն է, թե չէ։ Սենց զեֆիր եմ վերցրել, Սոնաս սիրում է, բանով, ինչ է, համը, խնձորի համով, հա, խնձոր ու վանիլ երևի, հա, զեֆիր, իրանց վերցրել էի ապաչիներ ու մեկ էլ բան, իրանք տարան դրանք ուտում են, հիմա մի հատ անձեռոցիկ եմ վերցրել, յոգուրտներից եմ էս վերցրել, շատ համով են, ասեմ, շատ հավանեցինք, հապալասի համով, ամեկից մի հատ այսենց վերցրել եմ, յոգուրտ շատ լավն է, ոնց որ կրեմ, մառոժնի ուտես, այտենց լավն է, շատ հավանեցինք, շատ սիրեցինք, դրա համար վերցրել եմ, սենց թարմը, թազա կարտոֆիլ եմ վերցրել, հեսա ժարիտ կսարքեմ, դրա հետ վերցրել եմ, որ այսենց մի քիչ բիբար կգցեմ մեջը, հովուլին առանձին կվերցնեմ, կծու եմ վերցրել, հովուլը վարունգ ուզեց, վարունգ եմ վերցրել, վերցրել եմ սենց սիռի հացեր, այնքան համով այս հացերը, այսենց սիռի հացեր, ու ստեղ հոդոգի սենց հաց, ու մեկ էլ վերցրել եմ, հա, այս կոնֆետներից, ոնց որ նորություն էր կամ իմ աչքին էր նորություն, փորձելու համար ասեցի մի հատ կվերցնեմ, կփորձենք, տեսնենք սա ինչ ա։ Վերջ, այսքանն էր, ոնց որ, Սոն ջան, այսքանն էր, մեկ էլ ինչ տարաք այնտեղ ուտելու։ Ապաչի կրեկերներ տարանք։ Հա։ Հա, այսքանն էր, в общем, այսօրվա գնումները մեր այսքանը։ Ես հիմա կտեղավորեմ, արագ-արագ կպատրաստեմ այս համով կարտոֆիլը, կվայելենք, թարմը կարտոֆիլը, թազա, ժարիտ, այսքանը։ Անջատեմ, սիրելիներս, անցնեմ իմ գործերին։ Ձեզ բարի դիտում, մեզ էլ լավ օրվա սկիզբ ու ավարտ, որովհետև առավոտ շուտ ա մեզ մոտ։ Գնացինք արագ խանութ, գնումներ կատարեցինք ու եկանք։ Առայժմ ժարիտն արդեն պատրաստեցի։ Մի քիչ է կթողեմ կարմրի, քանի որ շատ կարմիր ենք սիրում։ Թարմը կարտոֆիլ է ու մի քիչ մեծ-մեծ ու կարմիր։ Սենց շատ համով ա լինում։ Ես արդեն պատրաստել եմ սեղանը։ 2 րոպեից սա էլ կանջատեմ ու կվայելենք։ Բոլորիս բարի ախորժակ։ Հիմա կտրեմ այս իմ սեռի հացը։ Դրսի դուռը որ բաց եմ թողել, արևի ու բանի լույսը խանգարում ա, իմ կամերան լավ չի նկարում։ Այս դանակները այս սեռի հացի համար իսկականն են, նենց լավ են կտրում։ Հիմա կտրեմ, ցույց տամ սեռի հացի մեջ ինչպես է։ Նայեք ինչ լավն է։ Շատ համով է, ի դեպ ասեմ, այդ փռի հացերը շատ համով են, տարբերվող են ու համով են։ Սենց իսկական է կարտոֆիլի հետ, ծիծակները խորովել եմ, պանիրով, համեմունքներով, սենց հավես հաց ուտենք։ Բլինչիկ եմ պատրաստում, ասեցի ցույց տամ, քանի որ մոռացել էի նկարել, որոշել էի, այսինքն չնկարել, ասեցի արագ-արագ պատրաստեմ, ժամանակիս մեջ որ տեղավորվեմ, ու այսպես շատ լիքը բաներ ա լինում, որ ես ժամանակս, որպեսզի հերիքացնի, ես տեղավորվեմ իմ ժամանակի մեջ, առանց նկարելու եմ անում, առանց ձեզ։ Բլինչիկի խմոր ունեմ իմ ալիքում պատրաստած, բլինչիկներ կարող եք հետ գնալ, ովքեր որ չեն տեսել, տեսնել, ալիքում կա արդեն պատրաստի վլոգը, ամանորի վլոգն է։ ես ավելի հաճախակի եմ պատրաստում, ուղղակի ես վերջին ժամանակներս զբաղվածությանս պատճառով, թե էլի եմ արել, էլի եմ արել, որով ոնց որ ամանորից հետո հաստատ, որովհետև թեկուզ և մսով էլ չփաթաթեմ կամ պանրով չփաթաթեմ, ես անում եմ երեխեքը լիստերը նուտելայով, տենց սիրում են, քսում ուտում են։ Ասեցի, այսօր էլ պատրաստեմ, կփաթաթեմ, հետո ձեզ ցույց կտամ, լիստերը ցույց կտամ մի երկու հատ, այնքան որ կիսվեմ ձեր հետ, թե ոնց ա լինում, ինձ մոտ շատ լավ ա ստացվում, սովորական բլինչիկի պորցիա է, ուրիշ ավել պակաս բաներ չեմ անում։ Ես հեսա անցնեմ արագ իմ գործին, որ արագ-արագ պատրաստեմ, ժամանակ չեմ ունենա կամերա վերցնեմ, նկարեմ, բայց ամեն դեպքում որոշեցի մի փոքրիկ կիսվեմ ձեզ հետ։ Դե ինչ, եկեք ես պատրաստեմ, արդեն պատրաստի վիճակում կկիսվեմ ձեր հետ։ Բլինչիկս լցրեցի թավայի մեջ, արդեն պատրաստ է։ Սա պատրաստելու եմ, երեխաները մի քանի հատ կուտեն, այսինքն ինչքան որ կցանկանան ուտեն։ Այնքան ընտիր ա ստացվել, հենց առաջին այսպես ծակոտ կեններով ընտիր, միանգամից շրջեմ ցույց տամ։ Դուրս ա գալիս առանց կպնելու, առանց փչանալու։ Ոչ մի հատիկ լիստ չի փչանում ինձ մոտ։ Մի հատ էլ որ թավաս լիներ, ավելի արագ-արագ կլիներ, մի հատ ունեմ ձեռքիս տակ։ Այսպես, մեկը փչացել էր, գցել եմ թավայից մեկը։ Հիմա սենց նայեք ինչքան է յուրահատուկ եղել։ Այ ոնց եմ սիրում, որ այս սենց ծակոտ կեներով ա լինում։ Շրջեմ ցույց տամ։ Սա էլ հաջորդ կողմը։ Գոլորշին բան արեց, փակեց։ Լավ կարմրացնում եմ, երեխեքը տենց սիրում են։ Երկու կողմերը լավ կկարմրացնեմ, ինչքան որ կուտեն, թող ուտեն, ինչքան որ տակը մնաց, կփաթաթեմ։ Այսպես։ Յուրահատուկ ընտիր ստացվում է։ Ուղղակի ուզեցի ցույց տամ, կիսվեմ, չնայած էլի մասում ալիքում ունեմ։ Հեսա մի հատ էլ հանած վիճակում ցույց կտամ ու վերջ։ Ես արագ-արագ կպատրաստեմ առանց ձեզ, որպեսզի հասցնեմ, ինքը երկար գործընթաց է բավականին։ Ոնց ուզել են, այդպես կարմրացրել եմ։ Հեսա կտանեն քուրիկ ու ապերիկ իրար հետ կվայելեն։ Արդեն ափսեները պատրաստ դրել եմ, որ հերթով տանեն։ Ու անհամբեր սպասում են, մամ եղավ, եղա։ Նայեք, դե լիստս։ Տաք ա, ուղղակի չեմ ուզում սենց ճմրթեմ։ Ճակ, ճակ, հավես։ Դե ինչ, սա էլ մեր լիստերը։ Պատրաստենք, անուշանենք։ Դուք էլ պատրաստեք։ Հավեսի գցեմ, դուք էլ պատրաստեք։ Այսքանը։ Սա էլ երկրորդը հանեցի, նայեք ստեղ։ Փափուկ ընտիր եղել ա։ Այն մեկը արդեն վայելել են, համը փորձեցինք բոլորը, շատ համեղ էր, աղն էլ էր տեղը, ամեն ինչ տեղն էր, ավելացնել, պակասացնելու, ոչինչ չկար։ Ես սիրում եմ լիստերը կարմիր լինի, մի քիչ շատ կարմրացնում եմ արդեն ուտելու, սենց ուտելու դեպքում, բայց չեմ անում ես սպիտակ կամ սպրտնած, ես թեկուզ փաթաթելու այս սենց կարմիր եմ անում, սիրում եմ սենց։ Դե ինչ, տամ թող երեխեքս վայելեն։ Եկեք տարեք։ Անջատեմ, ես անեմ իմ գործը։ Տեսեք, ինչ մեկը մեկից յուրահատուկ բլինչիկի լիստեր ա լինում, անցքերով լրիվ ծակոտ կեներ ա, չկա մի հատ փակ տեղ։ Իմ սիրած ձևով ա լինում։ Համն էլ ընտիր ա եղել։ Այն որ ուզում ես սաղ մեկը մեկից սիրուն հելնում ա ցույց տաս։ Սիրելիներս, ես արեցի, վերջացրեցի, լիստերս ավարտեցի, երեխաները ինչքան որ ուզեցին, տարան կերան, հələ մի հատ ստե ինչ ընտիր լիստեր են, փափուկ, փափուկ ա, նենց չի որ տաք ա եղել, դրել եմ իրար վրա, չէ, ինչպես դուք տեսնում եք, ես սրբիչի վրա հատիկ-հատիկ հանում եմ, հետո նոր շարում եմ իրար վրա, որ գոլորշուց իրանք չխոնավանան, չկպնեն իրար, չթացանան, սենց ասեմ, ես այտենց եմ միշտ անում։ Այսքանը փափուկ, ընտիր բլինչիկներ ա եղել, չեմ էլ հաշվել ինչքան մնաց, բայց երեխաները ահագին կերան։ Այսքան ասի ցույց տամ, կիսվեմ, ես վերջացրեցի, անցնեմ հավաքել մաքրելու գործերին, բավականին երկար տևեց, 1.5 ժամ, նույնիսկ մի փոքր ավել ես լիստ էի անում։ Դե գիտեք, երկար ա, հատկապես մեկ թավայով։ Այսքանը, ասեցի ցույց տամ ձեզ իմ բլինչիկներս։ Տեսնում եք, բարակ հավես ծակոտկեներով։ Այսքանը։ Ուզում եմ մեր այգին ցույց տամ, լը վիշնյայի ծառը, բալի ծառը ինձ սիրուն ա, ծաղկ է, վրեն լրիվ մեղուներ ա։ Շատ սիրուն ա։ Հավես ա, խոտը կանաչած։ Ստեղ դեղցի ծառը դեռ չի լրիվ ծաղկել, սենց սիրուն տերևներ ունի։ Սրանք պետք է հավաքենք, այս ճյուղերը, նռան ճյուղերն ա։ Ստեղ էլ ունենք շպանկայ սա։ Վիշնյայի այդ տեսակն ա շպանկայ ա կոչվում, սա էլ էլի վիշնյա ա։ Ստեղ բան ունեմ, յասամաններ ունեմ, այս տարի քիչ ա, կտրել ենք շատ։ Խատուտիկները, սիրուն, սիրուն խատուտիկները։ Էս էլ իմ յասամաններն ա, շատ չի, նոր ա բացվում, ինչքան սիրուն ա։ Մեր յասամանները գիտեք ոնց ա, նայեք, 4 հատանոց չի, ինքը այսենց 5-5 հատ ա ու միջից ոնց ցույց տամ։ Ափսոս չի, բացված չկա, նայեք, ինքը երկու հատ իրար միջից սենց բացվում ա, այդ տեսակն ա, նայեք, կոկոնների միջից արդեն երևում ա։ Ինքը այդ տեսակի յասաման ա։ Ես չէի տեսել տենց բան, որ երկու ծաղիկ իրար մեջ ա, երկու ծաղիկ իրար մեջ ա։ Շատ սիրուն ա, երբ ա բացվելու, քաղեմ տանեմ տունը դնեմ։ Սիրուն ծաղիկներս։ Երբ եմ ծաղկանոց հավաքելու, պետք ա հայաթում ծաղկանոց սարքի ամուսինս իմ համար հատուկ, որ ես ծաղիկների անկյուն ունենամ ու դնեմ իմ ուզած ծաղիկները, վիշնյան ու վրայի մեղուները, լիքը։ Էս էլ մեր այգին։ Ահա։ Խատուտիկներն է սիրուն, սիրուն, ամեն ծառի մոտ գալու եք, սիրուն են խատուտիկները։ Շատ սիրուն են խատուտիկները։ Նենց հավես եղանակ, այսօր մի հատ սուրճ եմ խմելու դրսում։ Հավես։ Վայելեմ դուրսը։ Եղունգներս սարքեցի, դուրս եմ եկել, ասի մի հատ մաքուր օդ շնչեմ, կոֆես կխմեմ, մինչև հավաքեմ այս կողմեն կողմ պատրաստվեմ, կգնամ հովլիս հետևից։ Ասենց մեր սիրուն խատուտիկների մոտ նայեք, եկավ մեղուն կանգնեց։ Անջատեմ, գնամ սուրճ դնեմ, վայելեմ, հետո էլի կմիանամ ձեզ, իմ սրտիկներ։ Հələ ստեղ նայեք, իմ տղեն ինձ ինչ ծաղիկներ է հավաքել, նվիրել, խատուտիկներ է հավաքել բախչայից ու բերել նվիրում, ասում ա՝ մամա ջան, էս քեզ շնորհակալություն։ Էս էլ իմ ուրախությունը, իմ տղու նվիրած ծաղիկները, սիրուն, դրել եմ բաժակի մեջ, ասում ա՝ դիր ջրի մեջ, մամա։ Բերե ինձ ա նվիրում, վայ մեռնեմ ես դրա ջանին։ Ելել ա դուրսը խաղալու, հավաքել բերել ա, որ ես ուրախանամ։ Պապային է վազում, ասում ա՝ մաման ուրախացավ։ Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան, ինչպե՞ս եք։ Ուզում եմ կիսվել բլինչիկների վերջնական տեսքով, փաթաթեցի, վերջացրեցի առավոտ շուտ։ Բերել եմ դուրս, որ ավելի սենց դրսի տրամադրությունը, լավ եղանակը փոխանցեմ ձեզ ու իմ բլինչիկների տեսքը։ Այսքանը եղավ, շատ քիչ եղավ, քանի որ լիստերը հենց ընենց, երեխեքը սիրում են տակ-տակ, լավ կերան, տեղը տեղին, հավեսով։ Ոչինչ, որ քիչ եղավ, նորմալ է, այսքանն էլ ա լավ։ Դե ինչ, ուզեցի կիսվեմ, մեզ բարի օր, բարի ախորժակ, ձեզ բոլորիդ նույնպես բարի օր ու բարի ախորժակ։ Միացեք իմ ալիքին, սիրելիներս, եւ իմ ալիքում կգտնեք թե համեղ բաղադրատոմսեր, թե ընտանեկան առօրյա վլոգներ, խառը։ Այսպես։ Սիրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ բոլորիդ, ովքեր որ գրանցվում եք ու գրում եք ձեր գեղեցիկ ու ջերմ մեկնաբանությունները։ Սա էլ այսօրվա մեր օրը։ Սկսենք համեղությունով։ Դե ինչ, բոլորիս բարի օր։ Կտրել եմ խմորեղենս, այնքան համով ա ստացվել, հələ լիստերիս բաները, բարձրությունն ու ծաղիկերը։ Վայելենք մեր սուրճը, ասեցի կտրած վիճակում ցույց տամ։ Բարի լույս, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ինչպես տեսնում եք, այգում եմ։ Ինչու եմ այգում։ Ուրեմն Ամերիկա Աննա քուրիկիս հետ էի խոսում, ցույց տվեցի Հովուլին իմ նվիրած, որ ինձ նվիրել էր խատուտիկները, ու ինքը ինձ խորհուրդ տվեց, որ շատ օգտակար է, որ կարող եմ քաղել կամ չորացնել, կամ սենց տարբեր ձևերով իրենց կարող ենք օգտագործել, ու ինքը ունի շատ օգտակար հատկանիշներ։ Ու ինձ ուղարկել է մի հատ վիդեո, որ ոնց է հենց մի հատ աղջիկ սենց քաղում այս գլխիկը այս սենց մաքուր տեղից ու հենց այտենց ուտում, ու խոսում է արմատների ու ցողունի մասին, որ իրենց կարող են կտրատել, եռացնել, խմել կամ պահել, չորացնել մի խոսքով։ Ուրեմն Աննա քուրիկս, վիդեոս քո համար եմ հատուկ նկարում։ Նայ, ես այսենց քաղելու եմ հեսա, պատրաստված եկել եմ կյանքս։ Այսենց քո խորհուրդով, այսենց կհավաքեմ, կչորացնեմ։ Այ սարդը փախա վրայից, նայեք, նայեք սարդը։ Ու կօգտագործենք, ինչի՞ չէ։ Հեսա ես կլվանամ, մի հատ կփորձեմ ես ինքս սենց ուտել։ Հիմա չեմ բանանի առանց լվանալ, բայց մի հատ ասեցի փորձեմ։ Ահա, էս էլ իմ Աննա քուրիկիս լավ են, որ օգտակար խորհուրդները։ Եկեք կիրառենք։ Խելացի մարդկանցից վերցնում ենք լավ խորհուրդները ու օգտագործում ենք մեր կյանքում, քանի որ դրանք օգուտից բացի վնաս չունեն։ Դե ինձ սրտիկս տեսար, ոնց հելա ու սկսեցի անեմ։ Կգրես կոմենտում։ Մեկնաբանության մեջ կգրես։ Սենց հավաքելու եմ հիմա։ Լիքը կա այգում։ Սիրուն, սիրուն է կաթը, կաթը դուրս է գալիս։ Տեսնում եք։ Կպնում է ձեռքերիս։ Սա էլ Աննա քուրիկիս խորհուրդով։ Սոն ջան, հավաքի, բալես, հավաքի այսենց լցրած տեղ։ Աննա քուրիկի ասածը անենք, քանի դեռ խատուտիկներ ունենք հայաթում։ Հավաքի, իմ աղջիկ, հավաքի դիր։ Ապրես։ Այսենց։ Այսենց սիրուն հավաքի։ Հեսա ես սա վիդեոյի մեջ էլ կտեղադրեմ, բայց առանձին շորտ տարբերակ եմ ուզում դնեմ, որ շատ շուտ տեղադրեմ, որ Աննա քուրիկս տեսնի, ուրախանա։ Շորտ տարբերակով կարանք դնենք հետո վիդեոյում։ Այսենց։ Սիրուն խատուտիկները մեր։ Այստեղ լիքը կա։ Հավաքի։ Դիր։ Ես սիրում եմ մեծերն ու Այստեղ մեծերը կա, նայ, Սոն, ինչքան կա։ Հավաքի կյանքս։ Այսենց։ Ա, մեղուն։ Ոչինչ։ Մեղուները վախենալու չեն, նեկտար են հավաքում։ Բայց ես վախենում եմ։ Չգիտենք ում մեղր են սարքում ում համար։ Այ հենա, այ այդ մեծերն եմ ուզում քաղեմ, բայց գնաց վրեն։ Հեսա իրանք կգնան, մենք այդ մեծերը լրիվ կհավաքենք։ Ինչքան տեսնում ես, տենց այդ լավ մեծերը հավաքի։ Այս էլ մեր խատուտիկները։ Անջատեմ, մենք հավաքենք ու արագ կտեղադրեմ, որ Աննա քուրիկս տեսնի։ Սոնան էլ ա միացել ինձ։ Աննա քուրիկ ջան, բարև, քո ասածն եմ անում մամայի հետ, ես եմ միացա մամային։ Տենց սիրուն մեծերը կհավաքենք հեսա։ Այ սրանք էի ուզում հավաքել, նայեք ինչ մեծ սիրուն են։ Սիրուն են, չէ՞։ Ինչքան սիրուն են։ Այ սենց որ այ սենց Հələ սիրուն։ շատ սիրուն է իրոք։ Ինչքան սիրուն է։ Հələ մի հատ արևը թող ընկնի վրեն, երևա այս իսկական տեսքը։ Այ սենց են դեղին սիրուն գույնը արևի։ Այ սենց։ Մեկ էլ հեսա մեծ։ Հա, հեսա լիքը կա, հավաքի։ Այ սենց։ Հեսա նայեք, ես էլ նույն տեղից հավաքեցի սիրունը։ Հա, շատ սիրուն է, լիքը կա։ Այ որ սիրուն գլատկի գույնը ցույց տա, մահր նայես ինչ ա մեջը։ Բաներ են էլի։ Հեսա կթռնի կգնա։ Հավաքենք ոչինչ, հեսա կլվանանք։ Անընդհատ որ բացվի, անընդհատ կհավաքենք։ Թող մեղուն, որի վրա որ մեղու կա, մի ա բան արա, ոչինչ, հեսա թռնելու են գնան։ Մենք հետո կհավաքենք անընդհատ սենց։ Դե Լիքը սիրուններն ունեն։ Հա, հավաքի, բալես։ Դե կչորանա, ինքը կփոքրանա, բայց դե մենք կհավաքենք, ոչինչ։ Թող տանը լինի, ինչի չէ։ Այ սենց սիրուն խատուտիկներից հավաքեմ այս։ Հələ, բալես։ Հələ բոյովությունը։ Հələ բոյովությունը։ Ցողունը։ Մեկ էլ սա։ Ես էլ սիրում։ Դուր։ Հովուլը ուրա, թող հովն է գա, հավաքի։ Արի անջատենք հովուլին, բերենք հայատ։ Պապան գնում է։ Հով, արի խատուտիկ հավաքի, հով։ Արի դնեմ ստեղ, հեսա, Սոնա, հավաքեք։ Պապան գնում է, գնամ դուռը փակեմ գամ։ Հավաքեք ատենց սիրուն։ Հավաքեք, բալես։ Հեսա։ Մուլտիկի մեջ Մաշան մի հատ սիրուն էս ծաղիկներից գլխարկ էր հավաքել։ Սիրուն է, չէ՞։ Դե իրանց ցողուններով բա հավաքում են, է, ծաղկազարդին տեսած կլինես սիրուն ցողուններով, որ երկար հավաքում են սիրուն բաներ։ Դե հավաքեք, գնամ պապային ճանապարհը։